Քայլերից եւ հայտարարություններից։ Կարծում եմ, որ իշխանությունները պետք է հասկացող լինեն, որ սթափեցման այս կոչը հասկանան, բայց այսօրվա իշխանությունները դա չեն հասկանում, կարծում եմ, որ շատ նորմալ քայլ է, երբ որ մեր հայրենակիցները այս կոչով եկել են աջակցել մեր Սուրբ Հայաստանյաց Սուրբ Առաքելական եկեղեցուն եւ մեր կաթողիկոսին, որ ընտրված եւ մեր հոգեվոր առաջնորդն է եւ իշխանության այս քայլերը եւս մեկ անգամ ցույց են տալիս, որ իրենք չեն կարող այս երկիրը ղեկավարել, իրենք այս տարիների ընթացքում ուղղակի քայքայել են այն բոլոր ձեռքբերումները, որ մենք ունեցել ենք հայ ժողովրդի այս նորօրյա պատմության ընթացքում, դա վերաբերում է բոլոր այն արժեքներին, որոնք որ հիմք են ստեղծել ինքնիշխան պետություն ձևավորելու եւ ազատ Արցախ ունենալու պարագայում, այսինքն իրենք հարված են հասցրել եւ Արցախին, այսօր Արցախը հայաթափված է եւ միանշանակ պատասխանատուները այսօրվա իշխանություններն են Նիկոլ Փաշինյանի գլխավորությամբ հարված են հասցրել եւ բանակին եւ մեր պետականությանը եւ նույնիսկ ստեղծված իրավիճակում իշխանափոխությունից հետո 2018 թվականին իրենք չեն էլ փորձել հասկանալ թե որոնք են այն բոլոր կարևոր ուղղությունները, գերակա խնդիրները, որ ծառացած են Հայաստանի եւ Արցախի առջեւ, հասկանան բանակցային ամբողջ գործընթացը եւ դրանից ելնելով կառուցեն մեր արտաքին հարաբերությունները, հասկանան անվտանգության խնդիրները, հասկանան ներպետական եւ ներքին քաղաքականության բոլոր խնդիրները, հասկանան արտաքին քաղաքականության բոլոր առաջնահերթությունները։ Հիմա մեր առջև ծառացած ամեն ինչ թողած իրենք նաև անբարոյական քայլ են կատարում ուղղակի հարված հասցնելով մեր եկեղեցուն, հարված հասցնելով մեր կաթողիկոսին, մեղքերի մեջ կորած մարդիկ, որոնք որ կարող են Ադրբեջանում միայն ու միայն բլոգեր ծառայեն, այսօր փորձում են մեղավոր փնտրել նաև մեր հայ առաքելական եկեղեցուն։ Ոչ ոք իրավունք չունի, սկսած օրինական սահմանադրական իրավունքներից վերջացրած նաև բարոյական իրենց կեցվածքով։ Արմանյանս ինչու են նախ այս հարվածը փորձում հասցնել եկեղեցուն եւ ասացիք, որ բոլոր արժեքներին իրենք փորձել են, դիպչել։ Ինչ է կարծում, եկեղեցուն հարվածելն էլ կներվի այս իշխանության ամեն ինչ ներվել է ըստ էության։ Կարծում եմ, որ մեր ժողովուրդը պետք է ոտքի կանգնի եւ թույլ չտա, որովհետեւ եկեղեցուն հարված հասցնելը դա հարված է մեր ինքնությանը, հարված է մեր պատմությանը, մենք բոլորս գիտենք, որ նույնիսկ այն ժամանակահատվածներում, որ մենք պետականություն չենք ունեցել, այնուամենայնիվ մեր ժողովուրդը համախմբված է եղել եկեղեցու շուրջը, մենք քրիստոնյա ենք, մենք հավատքով ենք գնացել ամեն ինչի, այսօր պետք է ոչ թե հավատքի դեմ պայքարել, եկեղեցու դեմ պայքարել, այլ ընդհակառակը մեր երկրի առջև ծառացած դժվարագույն խնդիրները հավատքով իրականացնել։ Այս քայլերը անհավատ մարդկանց քայլեր են եւ կարծում եմ, որ եթե երկրի ներսում հարված է հասցվում մեր եկեղեցուն, դրսից ադրբեջանցիները այնքան չեն կարող պառակտել մեզ, որքան որ այս հարվածով կարող են պառակտել։ Դրա համար մեր ժողովուրդը պետք է ոտքի կանգնի եւ պաշտպանի մեր եկեղեցուն։ Ինչ կարող ենք ակնկալել Պատուհունենի հետ նախատեսված բանակցություններից եւ արդյոք կգտնանու հայտարարի։ Տեսեք, Հայաստան խմբակցության եւ Հայաստան դաշինքի հայտարարությունների մեջ ամեն ինչ ասված է, խոսքը եթե գնում է, ուրեմն վարչապետին անվստահություն հայտնելու սահմանադրական այսպես նորմին։ Մենք ասել ենք, որ իրավական բոլոր հիմքերը կան վարչապետին անվստահություն հայտնելու, իսկ իրավական հիմքերը դա
նրանց տված խոստումներն են, կառավարության ծրագիրն է վերաբերող բոլոր ամեն ինչին եւ հատկապես Արցախի անվտանգության երաշխիքը լինելու համար։ Նրանք դա չեն իրականացրել։ Գումարած դրան մենք ասել ենք, որ իմպիչմենտի համար պարզ մաթեմատիկական հաշվարկ կա եւ մենք պատրաստ ենք այդ շրջանակներում, եթե համապատասխան թվականակ հավաքվում է, տեսեք, մենք մեր 28 տեսեք, հարցը տվել եք, թողեք պատասխանեմ։ Վերջին հայտարարության մեջ մենք ասել ենք հետևյալը, որ մենք պատրաստ ենք մեր 28 ձայնը տալ եւ լրացնել այն ուժերին, որոնք որ կարող են իմպիչմենտը նախաձեռնել։ Դրա համար նաեւ հիմա լսեք, հարցը տվել եք, թույլ տվեք պատասխանեմ։ Վաղը մենք հանդիպելու ենք։ Ձեր 28 արտա 6-ին տալու եք, թե չէ, այո կամ ոչ ասեք։ Հանդիպելու ենք եւ այդ շրջանապատիվ ունեմի հետ հանդիպելու ենք եւ քննարկելու ենք այդ բոլոր խնդիրները եւ կգանք ընդհանուր եզրակացության։ Ինչ? Դիտումների կգնաք, թե հայտարարությունը վերջնական է լինելու, պարոն Օհանյան։ Ինչ հայտարարություն։ Ձեր նշած այդ 28-ի հետ կապված հայտարարությունը Վաղը մենք հանդիպելու ենք եւ մենք ասել ենք, լսեք, վաղը մենք հանդիպելու ենք այնտեղ որտեղ որ նախատեսել ենք։ Իսկ դուք առանձնատում եք։ Ոչ։ Պարոն Օհանյան, դատախազությունը ինչ քրական հերթական շոուն են ուզում կազմակերպել այսօրվա մեր հանրությունը շեղելու մեր առջև ծառացած հիմնական խնդիրները։ Պարոն Օհանյան, վերադառնալով օրվա թեմային, Նիկոլ Փաշինյանի գրառումներով արշավը դուք դիտարկում եք որպես նախընտրական քարոզարշավ երկրում ամենաբարձր վարկանիշն ունեցող կառույցի եկեղեցու դեմ։ Կարծում եմ, որ Նիկոլ Փաշինյանի բոլոր գրառումները դուրս են բարոյական նորմերից եւ երկրի ղեկավարը չպետք է իրեն այդպես պահի, հատկապես հայ առաքելական Սուրբ եկեղեցու եւ գտնում եմ, որ իրենք այս քայլերով հարված են հասցում եկեղեցուն, շեղում են մեր հանրությունը, իհարկե նաեւ այս քայլերի մեջ որոշակի նախապատրաստություն են իրենք տեսնում նախընտրական գործընթացներում իրենց խնդիրները կատարելու համար։ Պարոն Օհանյան, եւ վերջին հարցը, Շնորհակալություն։